Պարոնցյան նախարարությունից հայտնում են, որ այսօր ժամը 17:05-ին Տաուշի մարզի Չինարի գյուղի ուղությամբ 17:35 Գեղարքունիքի մարզի Շորժայի հատվածում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայկական դիրքերի ուղությամբ։ Միևնույն ժամանակ պաշտպանական գերատեսչությունը հայտնում է, որ Ադրբեջանի տարածած հաղորդագրությունը, թե իբր Հայաստանի զինված ուժերը կրակ է բացել հյուսիս-արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ, ապա տեղեկատվությունը